Սայք հեռուստաընկերության ուղիղ եթերում այսօր լրատվականն է, բարև ձեզ, նորությունները նախակիրճ։ Հյուսիս-հարավ 5-ն անհանգստության պատճառ, խորհրդատու կազմակերպության կողմից առաջարկվել է 5 մասնագիտական տարբերակ։ Նորակառույց շենք ժամանակակից պայմաններ, Ոսկեհասկի նախակրթարանի շենքի կառուցումն ավարտված է։ Հրդեհ Շահումյան փողոցի թիվ 274 հասցեում, Հրդեհի վայրում խոչընդոտել են նկարահանող խմբի աշխատանքը։ ՎԱԶ 2106-ը գլխիվայր շրջվել է, վթարի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Արեգնադեմ համայնքը երբևէ եկեղեցի չի ունեցել, պատարակը մատուցվել է գյուղապետարանում։ Օծման կարգ հիմնանորոգված եկեղեցում, թարգմանչած տոնը Նարեկացու անունը կրող եկեղեցու ուխտի օր։ Գյումրու սիմֆոնիկը Թբիլիսիում, համերգն ուղեկցվել է թբիլիսահայերին քաջածանոթ Սուսաննա Մկրտչյանի աշխատանքների ցուցադրությամբ։ Հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 100 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 2300 գրակոց։ Ինչպես տեղեկացնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից, շփման գծի հյուսիսային ուղղությամբ չեզոք գոտում դիտարկվել են ականազերծում կատարող ադրբեջանցի մի խումբ զինծառայողներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերի կողմից ձեռնարկված պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդը հետ է շպրտվել։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ ադրբեջանական կողմը շփման գծում դիվերսիոն գործողություններ նախաձեռնելուց բացի ապատեղեկատվություն է տարածում։ Ադրբեջանական կողմը ոչ միայն շարունակում է լարել իրավիճակն առաջնագծում, պարբերաբար խախտելով հրադադարի պահպանման ռեժիմը եւ դիմելով դիվերսիոն հետախուզական փորձերի, այլև սադրանքների է դիմում տեղեկատվական դաշտում։ Մասնավորապես Ադրբեջանի Պաշտպանության նախարարության այսօր տարածած հաղորդագրությունն առայն թե իբր 3 գիշեր հայկական կողմը խախտել է հրադադարը, կիրառելով 60 մմ-անոց ականանետեր, հան 17 տիպի նռնականետեր ու խոշոր տրամաչափի գնդացիրներ, իրականությանը չի համապատասխանում։ Դա հակառակորդ կողմի հերթական քարոզչական հնարքն է։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը խստորեն հետևում են հրադադարի ռեժիմի պահպանմանը եւ երբեք նախահարձակի դերում հանդես չեն գալիս։ Նման ապատեղեկատվություն տարածելով ադրբեջանական կողմը հող է նախապատրաստում հետագա սադրանքների համար, ասված է հայտարարությունում։ Քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության 6-րդ կայազորային քննչական բաժնում քննություն է տարվում պարզելու պայմանագրային զինծառայողի մահվան հանգամանքները, տեղեկացնում են քննչական կոմիտեի լրատվական ծառայությունից։ Նախնական տվյալներով 2016 թվականի 10-րդ ամսի 30-ին ժամը 20-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության N զորամասի պահպանության շրջանում տեղակայված մարտական դիրքում կտրուկ վատացել է մարտական հերթապահության նշանակված պայմանագրային զինծառայող 1987 թվականին ծնված Դերենիկ Արտակի Խալխալյանի ինքնազգացողությունը։ Նոյեմբերյանի բժշկական կենտրոն տեղափոխվելու ճանապարհին Խալխալյանը մահացել է։ Բժշկական նախնական հետազոտության համաձայն զինծառայողի մոտ արձանագրվել է սրտի կանգ։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի ԶՔԳՎ 6-րդ կայազորային քննչական բաժնում քննություն է տարվում պարզելու Խալխալյանի մահվան հանգամանքները։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Շարունակում ենք թողարկումը։ Վարչապետ Կարեն Կարապետյանն այսօր ելույթ է ունեցել ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում 2017 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի ներկայացման առիթով։ Կառավարության ղեկավարը նշել է, կառավարությունը նպատակադրել է ապահովել 2017 թվականին 3,2% տնտեսական աճի մակարդակ։ 2017 թվականին կառավարությունը իրականացնելու է բոլոր անհրաժեշտ քայլերը աճի ապահովման նախադրյալ հանդիսացող մակրոտնտեսական կայունության ապահովման համար, սակայն, քանի որ պետական պարտքի մասին ՀՀ օրենքով մենք գործում ենք սահմանափակումների ներքո, 2017 թվականի բյուջեն ներառելու է նվազող դեֆիցիտի միջոցով պարտքի կայունացման մոտեցումը։ Նշեմ, որ բյուջեն կազմելու հիմքում դրել ենք տնտեսության չխեղդող, միևնույն ժամանակ հարկ-հնա հարաբերակցությունը մեծացնող կանխատեսումներ։ Հարկային եկամուտների մակարդակի գնահատման համար հիմք է ընդունվել տնտեսության իրողություններին համապատասխանող, իսկ ծախսերի մասով զսպող մոտեցումները։ 2017 թվականի համար կառավարությունը նպատակադրել է հնայի շուրջ 3,2% աճի մակարդակ։
Հաշվի առնելով ստեղծված տնտեսական միջավայրը, ինչպես նաև ընտրական տարում սպասվող տնտեսական պասիվությունը, նշված ցուցանիշին հասնելը մեզնից բավականին ջանքեր կպահանջի, եւ մենք վստահեցնում ենք, որ կանենք ամեն ինչ այդ մակարդակը ապահովելու համար։ Գյումրու շրջանցիկ ճանապարհ Գյումրի-Բավրա ճանապարհահատվածի հանգույցներ։ Այսօր Շիրակի մարզպետարանում քննարկվել է հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի տրանշ 5-ի նախագիծը։ Հանրային քննարկմանը ներկա են գտնվել ոլորտի պատասխանատուները եւ բոլոր այն համայնքների ղեկավարներն, ովքեր որևէ կերպ մասնակցություն ունեն նշված ծրագրին։ Ծրագրի խորհրդատու հանդիսացող Լոթի ինգեներիա ընկերության ներկայացուցիչները կետարկետ ներկայացրել են նախագիծը եւ պատասխանել բարձրացված հարցերին։ Հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի կառուցում արդեն տրանշ 5-ի նախագծով, ըստ որի Գյումրին կհամարվի շրջանցիկ ճանապարհ։ Ծրագրի խորհրդատու հանդիսացող Լոթի ինգեներիա ընկերության ներկայացուցիչների խոսքով Քեթի-Բավրա 37.8 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը կբարեկարգվի։ Ճանապարհին գտնվող բնակավայրերը շրջանցելու նպատակով անհրաժեշտ կլինեն կամուրջներ եւ արհեստական այլ կառույցներ։ It's also with the first category road alignment. Ծրագիծը, որը մենք արդեն ներկայացրել ենք տեխնիկատնտեսական ուսումնասիրման ժամանակ, իրենից ներկայացնում է առաջին կարգի ճանապարհ։ It includes a tunnel of 690 meter to bypass the airpin bends. Այն ներառում է 650 մետր երկարությամբ թունել սերպանտինների գոտին սերպանտիներից խուսափելու համար։ And it includes also the bypass of settlements, excluding Bavra. Այն նաև ներառում է բնակավայրերի շրջանցումը բացառությամբ Բավրայի։ Ծրագրի բնապահպանական եւ սոցիալական փորձագետն ներկայացրեց հնարավոր բնապահպանական ու սոցիալական ազդեցություններն ու ռիսկերը, հատկապես բնակավայրերում դրանք նկատելի ու զգալի կլինեն։ Պետք է արվի հնարավորը դրանցից խուսափելու նպատակով։ Շինարարական աշխատանքների ընթացքում անվտանգության կանոնների ոչ ճիշտ պահպանման վտանգներ։ Վտանգը կարող է առաջանալ ուրեմն առողջության եւ անվտանգության կանոնների ոչ պատշաճ իրագործման դեպքում։ Անվտանգության միջոցառումների եւ համապատասխան երկարատև շինարարական փորձի պատշաճ կիրառման դեպքում վերականգնման աշխատանքների իրականացման ընթացքում հիմնականում վտանգներ չեն ակնկալվում։ Խորհրդատու կազմակերպության կողմից առաջարկվել է 5 մասնագիտական տարբերակ։ Դրանցից ընտրվել է այն մեկը, որը ներկայացվել է ոլորտի պատասխանատուներին։ Նախագծում եղած մութ ու անհայտ կողմերը բարձրաձայնվեցին ներկաների կողմից։ Ոչ թե վերջնական, կոնե նախնական նախագիծ պետք է լիներ, որ բնապահպանական, սոցիալական եւ մյուս ազդեցությունները նույնպես ավելի մի քիչ հստակ լինեին ու քննարկման նյութ լիներ։ Սա ավելի շատ իրազեկման միջոցառում է, քան թե հանրային քննարկում։ The result of feasibility study. Այն ինչ որ մենք այստեղ ներկայացնում ենք տեխնիկատնտեսական ուսումնասիրության արդյունքն է։ Is just preliminary. We have already submitted 3 weeks ago to European Investment Bank and North-South Road Corridor Investment Program. Շաբաթ առաջ Եվրոպական ներդրումային բանկին եւ հյուսիս-հարավ բողոքին։ It's a general idea of the project. Դա ծրագրի ընդհանուր գաղափարն է։ Շմակ հաշվետվության պատրաստման շրջանակներում այդ ամբողջ ուսումնասիրությունները կիրականացվեն մեր կողմից եւ կներառվեն շմակ հաշվետվության մեջ։ Տրանշ 5-ի հետ կապված հարցերը շատ էին, մտահոգությունները եւս։ Խնդիրները հատկապես համայնքների ղեկավարներին էին անհանգստացնում։ Օրինակ Ախուրյանում մի քանի տարի առաջ ճանապարհահատված էր նախատեսված ներառել հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի կառուցման ծրագրում, իսկ ներկայում Ախուրյանը կհամարվի շրջանցիկ ճանապարհ։ Հարցը վերաբերում է նախկինում գոյություն ունեցող նախագծին, որը նախադեсվում էր Ախուրյան համայնքի միջով, որը դեռևս կառուցվեց, կառուցման աշխատանքներն սկսվեցին երկրաշարժից հետո եւ այս պահին որոշակի այդ ճանապարհը գոյություն ունի, որն անցնում էր Ախուրյան համայնքի միջով։ Եվ այսօր պարզվում է, որ ճանապարհը տեղափոխվում է մեկ այլ հատվածով։ Նախագծող կազմակերպության հիմնական խնդիրն է հնարավորինս խուսափել հնարավոր վերաբնակեցումից, օգտագործել գոյություն ունեցող ճանապարհները եւ այն դեպքերում, երբ որ դա իրոք տնտեսապես, սոցիալապես կամ մնացած այլ հաշվարկներով հնարավոր չի լինում, կներեք չենք կարողանում դա շրջանցել։ Թե դաշկերում է մեզ Ազատանի կոնկրետ համայնքի տարածքում տրանշ 4-ի փոփոխություն կա թե չկա։ Քանի որ հյուսիս-հարավ ճանապարհի միջանցքի հիմնական երթևեկությունը գնալու է Երևանից Վրաստան, անհրաժեշտ է, որ
Հյուսիսարևմուտք Ֆրանսկի երթևեկությունը տեղափոխվի Գյումրի շրջանցիկ ճանապարհի վրա։ Ծրագիրն իրականացնողներն էլ նշեցին, որ սա նախագծի ընդամենը առաջին հանրային քննարկումն է։ Բացի դրանից ոչ թե ցանկությամբ, այլ սահմանված չափորոշիչներով կազմված նախագիծ է։ Բոլոր նկատառումները հաշվի կառնվեն, այսպիսի խոստմամբ եզրափակվեց տրանշ 5-ի քննարկումը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Ոսկե հասկի նախակրթարանի շենքի կառուցումն ավարտված է, սակայն համայնքապետը որոշել է շահագործումը սկսել Գարնանը։ Առջևում ջերուցման շրջանն է, իսկ այդ տարբերակով հնարավոր կլինի գումար տնտեսել։ Նախակրթարան կհաճախեն ոսկե հասկցի 100-ից 120 փոքրիկներ։ Շենքը նախատեսված է տարիքային 2 խմբի համար։ Նորակառույց շենք, ժամանակակից պայմաններ, ոսկե հասկը նախակրթարան ունի։ Անհրաժեշտ գույքը ձեռք բերելուց հետո նախակրթարանն իր դռները կբացի փոքրիկների առաջ։ Ուղի համար ամենալավ բանն մանկապարտեզն է, որ փոքր երեխաներ չգնան ուրիշ տեղ, թափառեն, ես կողմ են կողմ տանեն քաղաք։ Երկու ծորս քաղաք են գնում։ Սարսափելի դժվար է, վեր տրանսպորտ է պետք, ծախս է պետք կատարել, գնալ գալը, երեխին տանել, բերելը։ Բավականին բարդություն է, իսկ սա արդեն հեշտ է։ Փոքրերը կհաճախեն մանկապարտեզ, ծնողներն կանցնեն առօրյա աշխատանքի, ապահով կեղնին երեխեքի նոր ապահով ձեռքերում են։ 650 քառակուսի մետր մակերեսով միահարկ շենքը կառավարության անմիջական աջակցությամբ է կառուցվել։ Ընդհանուր առմամբ 160 միլիոն դրամ է ծախսվել, որից 59 միլիոնը ներդրել է համայնքապետարանը։ Շինարարությունը մեկնարկել էր 5 տարի առաջ։ Համայնքապետարանը մոտավոր հաշվարկ է արել ու եկել այն եզրակացության, որ նախակրթարանը պետք է գործի ապրիլից նոյեմբեր ընկած ժամանակահատվածում։ Ձմռանը ծախսերը շատ են, համայնքապետարանի միջոցները սուղ։ Նախնական ծախսերը 7 ամիսների կդրվածքով 8-ից 10 միլիոն դրամի սահմաններում այս ծախսեր է պահանջվում։ Աշխատավարձ պլյուս մանր-մունր ծախսեր։ Մի քիչ մենք ռիսկով ենք այն առումով, որ կարողանում ենք մենք մանկապարտեզ շահագործենք։ Դե հասկանալի է, մանկապարտեզ պահել կամ մանկապարտեզ շահագործել բավականին լուրջ, այսպես ասած, գործընթաց է ֆինանսական առումով։ Եվ պատասխանատվություն այն առումով պետք է ունենաս համապատասխան մասնագետներ։ Նախակրթարանի աշխատակիցները ոսկե հասկցիներ են լինելու։ Գյուղում համապատասխան կրթության բնակիչներ կան։ 2017-ի գարնանը կստեղծվի ՀՕԱԿ-ը, կհստակեցվի հաստիկացուցակն ու կկազմակերպվի երեխաների ընդունելությունը։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Մարմաշեն գյուղի դպրոցում խնդիրներ կան կապված հաստիկային ցուցակի հետ։ Նման բովանդակության բողոքով այսօր լրատվականին է դիմել դպրոցի անձնակազմի անդամներից մեկը։ Մեր նկարահանող խումբը փորձել է խնդրի առնչությամբ պարզաբանում ստանալ Շիրակի մարզպետարանի կրթության վարչության բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Հրայր Կարապետյանից։ Վերջինս տեղեկացրել է, որ այդ մասին գրավոր որևէ դիմում չի ստացել։ Այսօր լրատվականը հետագա թողարկումներում հետամուտ կլինի խնդրի ամբողջական պարզաբանմանը։ Հոկտեմբերի 30-ին ժամը 13:50-ի սահմաններում Պարույր Սևակ փողոցում բախվել են ՎԱԶ 2106 եւ Մերսեդես մակնիշների ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով ՎԱԶ 2106-ը գլխիվայր շրջվել է, տուժածներ չկան։ Տեղում աշխատել են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները, դեպքի վայր է ժամանել Շիրակի մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատի 1 մարտական հաշվարկ։ Վթարի մանրամասները ճշտվում են։ Հրդեհ Գյումրիում հոկտեմբերի 31-ին ժամը 14:03-ին Շիրակի մարզային փրկարարական վարչությունն ահազանգ է ստացվել, որ Գյումրու Շահումյան փողոցի թիվ 274 հասցեում տուն է այրվում, անհրաժեշտ է Հրշեջ փրկարարների օգնությունը։ Ժամը 14:04-ին դեպքի վայր է մեկնել 2 մարտական հաշվարկ, իսկ ավելի ուշ հրդեհի տարածման վտանգից խուսափելու համար կանչվել է նաև ջրատար մեքենա։ Ժամը 14:15-ին դեպքի վայր է մեկնել ևս 1 մարտական հաշվարկ Շիրակի մարզային փրկարարական վարչության պետ Արթուր Կարապետյանի գլխավորությամբ։ Պարզվել է, որ այրվում է Շահումյան 274 հասցեում տեղակայված Մերուժան Հարությունյանին պատկանող 70 քառակուսի մետր տարածք ընդգրկող տանտանիքը, որի 60 քառակուսի մետրն ամբողջությամբ այրվել է։ Տների խիտ բնակեցված լինելու պատճառով այրվել է նաև Շահումյան 276 հասցեում գտնվող տան 12 քառակուսի մետր տարածքը։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 16:01-ին, մարվել 16:35-ին։ Նշենք նաև, որ հրդեհի ահազանգով դեպքի վայր են մեկնել նաև մեր գործընկերները, սակայն որոշ անձինք տեղում խոչընդոտել են նկարահանող խմբի մասնագիտական աշխատանքը։ Hamma pata to laf kan hami pdisigan payman
Ամեն ով որ ձեզ այստեղ կանչել է։ Տոտաղա դա մեր ռոբե մնա հանգստացին։ Հարկ ենք համարում հիշեցնել, որ ըստ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 164-րդ հոդվածի լրագրողի մասնագիտական օրինական գործունեությունը խոչընդոտելը քրեորեն պատժելի արարք է։ Շարունակում ենք թողարկումը։ Գերմանական Կարմիր խաչի Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպության ներկայացուցիչները Օստալպ շրջանի նահանգապետ Կլաուս Պավելը, Շվեբիշ Գմյունդի քաղաքապետ Ռիխարդ Յոզեֆ Արնոլդը եւ պատվիրակության մի շարք անդամներ Հայաստան են ժամանել մեկ անգամ եւս ծանոթանալու ընդհանուր իրավիճակին, ինչպես նաեւ մասնակցելու Հուսոտուն բարեգործական կենտրոնի շահագործման 10-ամյա հոբելյանին եւ Գթության խոհանոց ծրագրի 23-րդ շրջանի բացման արարողությանը։ Հյուրերը քահանա Կարլ Հայնց Շրայդեի ուղեկցությամբ այսօր եղել են Գյումրիում այցելել սոցիալապես անապահով ընտանիքներին։ Սիրտ, ձեռք, գլուխ, բանականության թելադրանքով ի սրտե արված օգնություն։ Արդեն 14 տարի քահանա Շայդեն կամրջում է սոցիալապես ծանր պայմաններում ապրող ընտանիքներին ու օգնության ձեռք մեկնողներին։ Օստալպ շրջանի նահանգապետին եւ Շվեբիշ Գմյունդի քաղաքապետին Գյումրի են բերել քաղաքի մասին քահանա Շայդեի պատմությունները։ Նրանք եղան Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքում գտնվող տնակներից մեկում։ Հյուրերը միանգամից նկատեցին կացարանի գորշ պատերից կախված փայլուն մեդալները։ Արտյոմ, was ist das? Սրանք ինչ արդյոք։ Эти менс տաղոս մեդալ։ Մեծ եղբոր դա sind die Medaillen des älteren Sohnes։ Ուր ախպեր։ Boxen. Արտյոմը երազում է եղբոր նման բռնցքամարտիկ լինել, սակայն առողջական խնդիրներ ունի։ Մասնագետներն արգելել են սպորտով զբաղվել։ Մի քանի քառակուսի մետր մակերեսով կացարանում 4 մարդ է ապրում։ Երկրաշարժին բնակարան չեն կորցրել, չեն ունեցել որ կորցնեն։ Սեփական տանիք ունենալը երազանք է մնում։ Երազանքս որ շուտում տուն ստանամ, երեխեքիս հետ նորմալ վիճակով ապրեմ։ Պայմանները դժվար են, չէ՞։ Շատ։ Երեխեքս անձև կուկաչի կնա հանգիստ կնի, ձեմերը տիա պեչ կվարին կվախնալով կվարին կնային գնի։ Գերմանական Կարմիր խաչի Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպության ներկայացուցիչների հաջորդ կանգառը Գյումրու Սլաբոդկա կոչվող թաղամասներ։ Ծայրահեղ ծանր պայմաններում է Ռուբինան մեծացնում 10-ամյա դստերը։ Հանգանակություններ ենք հավաքում, տարեկան 1 կամ 2 անգամ այցելում ենք ընտանիքներին նման մեծ պատվիրակությամբ գալիս ենք, որպեսզի տեղում կարողանանք ներկայացնել աշխատանքը։ Հյուրերն այս ընտանիքին եւս գումար ու նվերներ էին բերել։ Գերմանական Կարմիր խաչի Բադեն-Վյուրտեմբերգի երկրամասային կազմակերպությունը երկար տարիներ ոչ միայն Գյումրու, այլ նաեւ Վանաձորի ու Թալինի տասնյակ շահառուների համար բազմաթիվ ծրագրեր է իրականացնում։ Օստալպ շրջանի նահանգապետը դժվարացավ արտահայտել զգացածը։ Կլաուս Պավելն անկեղծացավ, հազիվ է կարողանում զսպել արցունքները։ Ich brauche heute ein großes Herz. Այսօր ինձ մի մեծ սիրտ է պետք։ In diesem Herz haben Platz genommen sehr viel Freude, Այս սրտում մեծ տեղ են գրավել ուրախությունը, sehr viel Hoffnung հույսը und Zuversicht. եւ վստահությունը, համոզմունքը։ Aber auf der anderen Seite auch Բայց մյուս կողմից էլ Trauer, տխրությունը, Sorge, մտահոգվածությունը, Mitgefühl, կարեկցանքը, aber wieder Hoffnung. բայց նորից հույսը։ Aber es ist ein wichtiger Beitrag, weil regelmäßig Մեր օգնությունը փոքր է, սակայն կանոնավոր է։ Այսօր մի քանի դեպքեր եւ իրավիճակներ տեսանք, որոնք իսկապես կպան մեր սրտերին։ Պատվիրակության անդամները վաղը Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպանի հետ համագործակցության ինտենսիվացմանն ուղղված մի շարք հարցեր կքննարկեն։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանն այս կիրակի հովական այցով Ամասիայի տարածաշրջանի Արեգնատեմ գյուղում է եղել։ Եկեղեցու բացակայության պայմանավորված Սրբազան հայրը Սուրբ Պատարագը մատուցել է գյուղապետարանում։ Արեգնատեմ համայնքը երբևէ եկեղեցի չի ունեցել։
Ամասիայի տարածաշրջանի Արեգնադեմ գյուղը հիմնադրվել է 18-րդ դարում։ Նախկինում այն անվանվել է Ղարաչանթա եւ Արեգունի։ Հետագայում նաեւ Ազիզ Բեկովի պատիվ Բաքվի 26 կոմիսարներից մեկի, ով զբաղվել է թուրքական բարբարոսներից հալածված եւ տարբեր վայրերից Բաքու գաղթած հայ բնակչությանը օգնելու հարցերով։ Գյուղը Արեգնադեմ է վերանվանվել 1991 թվականի ապրիլին, իսկ ահա որպես հայաբնակ գյուղ հիմնադրվել է 1989 թվականին Վրաստանից, Ադրբեջանից գաղթած եւ Գյումրիից ու մոտակա համայնքներից ներգաղթած բնակիչներով։ Խորհրդային կարգերից հետո արդեն երբ որ անկախացանք, տարածաշրջանի հարևան հայկական գյուղերից մարդիկ եկան, վերաբնակեցվեցին։ Բաղդանովկայի տարածքից մեծ մասամբ նոր տներ են սարքվել, իսկ Ուկրաինայից եկած շինարարներն են պատրաստել։ 110 տնտեսություն եւ 491 բնակիչ ունեցող գյուղի պատմության էջերում պատմամշակութային կառույցների գոյության մասին որևէ հիշատակում չկա։ Եկեղեցու բացակայությունը պայմանավորված է նրանով, որ մինչև 1988 թվականը այն բնակեցված է եղել ազերիներով եւ չի եղել ոչ մի հայկական ընտանիք։ Դա գիտեմ, որ ինչ որ տանտեղ է եղել, որ ուզեցել են տան հիմքերի վրա կառուցեն, տան վայրում կառուցեն, բայց չի ստացվել։ Երիտասարդները շատ անգամ փորձել են գոնե այդ մատուրը վերանորոգվել, թեև ես դա չեմ ընդունում։ Մի քանի տարի առաջ փորձեցին կառուցել համայնքի նախկին ղեկավարը, ցավոք կիսատ մնաց։ Գյուղաբնակների ցանկությունը գյուղում հոգևոր անկյուն ունենալն է ու չնայած այն հանգամանքին, որ Արեգնադեմում եկեղեցի չկա, այնուամենայնիվ այստեղ մատուցվում են սուրբ պատարակներ եւ կատարվում եկեղեցական որոշ ծիսակարգեր։ Եթե եկեղեցի լինի, համայնքում հոգևոր կյանքը ավելի աշխույժ կլինի։ Եկեղեցում կհավաքվեն մարդիկ, կհամախմբվեն ամեն կիրակի, ամեն տոն առիթներին։ Եկեղեցու բացակայության պայմաններում ջրօրհնեկներին միշտ այստեղ մասնակցում ենք, ջրօրհնեկներին կատարում ենք, խաղողոշնեք ենք կատարում եւ այլ տոներ եւս, որոնք տաղավար տոներն են մեր։ Չկա ոչ մի տեղ, մարդիկ էլ շատ անգամ զլանում են գնալ Գյումրի կամ Ամասիայում գործող եկեղեցին, եւ շատ լավ կլիներ, որ գոնե գյուղում որևէ բան կառուցել, որպեսզի մարդիկ կարողանային իրենց հավատը չփոխել։ Ամասիայից ենք եկել, այսօր այստեղ պատարակ անցկացնում մեր տերհորը, Ամասիայում հատկացրեցին, մադուր սարքեցին, մենք այնտեղ ենք ամեն շաբաթ կիրակի օրերը պատարակ ենում։ Այս կիրակի սուրբ պատարակ մատուցելու նպատակով Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը Արեգնադեմում էր։ Վերջին անգամ Սրբազան հայրը 2007 թվականի նոյեմբերին է սուրբ պատարակ մատուցել համայնքի գյուղապետարանում։ Տարիներ անց սակայն գյուղում ոչինչ չի փոխվել։ Այս անգամ եւս պատարակ մատուցվեց գյուղապետարանում, որի ընթացքում դիմելով գյուղաբնակներին Միքայել եպիսկոպոս Աջապահյանը նշեց, որ նրանցից յուրաքանչյուրը պետք է ձեռնամուխ լինի եկեղեցու կառուցմանը եւ չպետք է սպասի, որ իր փոխարեն մեկ ուրիշը կառուցի այն։ Որևիցե մի գյուղ, հա, այս սրահի մեծության եկեղեցի սարքելու եւ կառուցելու ի վիճակի է։ Չկա այդպիսի գյուղ, որի վիճակի չլինի։ Ինչու չի կառուցվում, որովհետեւ ցանկությունը չկա։ Կամ ցանկությունը կա շատ քչերի քով, շատ քչերի մոտ։ Առավել եւս տղամարդկանց մոտ, որ առաջին կառուցողները պետք է լինեն, չկա։ Իսկ կանայք էլ չեն կարողանում իրենց ամուսինների, իրենց զավակների կամ իրենց հայրերի վրա պահանջելով, թե գիտեք, եկեղեցի շարժվեք սարքեք։ Եվ ահավասիկ 25 տարի է։ Օդարը գնացել է այս գյուղից, հեռացել է, մեր հողը մեզ է վերադարձվել եւ մենք դեռ այս հողը չենք սրբագործել։ Չենք սրբագործել մեր հավատքի ներկայությամբ։ Այս համայնքը չունի դեռ այն բարերարը, որը եկեղեցի կառուցի համայնքի համար, իսկ չեմ կարծում, որ կառավարությունը այնքան դեռ հնարավորություն ունի, որ եթե կառուցող լինի եկեղեցուց առած թող ինձների Աստված դպրոց կկառուցի գյուղի համար։ Սրբազան հայրը նաև կոչ արեց Արեգնադեմի բնակիչներին նախ եւ առաջ մտածել հոգու փրկության մասին, քանզի սուրբ հաղորդությանը ներկա գտնվել է եւ Աստծո օրհնությունը ստանալը ավելի կարեւոր է, քան կենցաղային գործերը։ Լիլիթ Հովհաննիսյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Սարալանջն այսուհետ նորևոցված եկեղեցի ունի 5-րդ դարի կառույցը մեկ անգամ վերանորոգվել է 19-րդ դարում, ապա Խորհրդային Միության տարիներին վերածվել է ամբարի։ Տասնամյակներ անց սարալանջցի բարերարի կողմից ձեռնարկվել է եկեղեցու վերանորոգման աշխատանքը։ 4 տարի տևած շինարարական աշխատանքներն ավարտված են, եկեղեցին էլ հանձնված է շահագործման։
Արագած լեռան փեշերին հիմնված գյուղում եկեղեցի եղել եւ գործել է դեռ վաղ միջնադարում, որն ավերվել ապա հին փլատակների վրա վեր է խոյացել գյուղի նոր եկեղեցին։ 5-րդ դարի կառույցը ընդամենը 1 անգամ վերանորոգվել է 19-րդ դարում, ապա Խորհրդային Միության տարիներին վերածվել է ամբարի։ Տասնամյակներ անց Սարալանջցի բնակչի նախաձեռնությամբ եւ ջանքերով 2012 թվականին սկիզբ դրվեց եկեղեցու հիմնովին վերանորոգմանը։ Ոչ միայն վերանորոգվել է, կարելի ասել վերակառուցվել է եւ պատերը եւ տանիքը եւ ներսում հարդարման աշխատանքները երևի տեսանել է ինչքան բարձր մագարտակով է կատարված։ Այնպես որ այսօր մեր համայնքը նաեւ միավորվելու խնդիր ուներ։ Ցանկություն ունեի վերանորոգելու, գյուղում ինչ-որ լավ բան անելու եւ որոշեցինք եկեղեցին վերանորոգել։ Պես որոշեցինք, գյուղապետն էլ աջակցեց գործընթացին ու սկսեցինք գործերը, վերանորոգման գործերը։ Դին ժամանակ մատելեն սովորական պես մոմե բարի դուրս են եկել։ Իսկ մի սրանից հետո ես կարծում եմ որ ժողովուրդը մշտական հաճախ եկել եկեղեցին, մոմեր բարի իրականացվի կտղիս երազանքները։ Արտիկի եւ Շիրակի թեմի առաջնորդներից ձեռամբ եկեղեցու մոծման կարգ է մատուցվում։ Ամբողջ գյուղը եկեղեցուն պատմական պահի ականատեսն է։ Զորավոր եկեղեցու շինարարության ժամանակ հիմնականում օգտագործվել են հնից պահպանված քարերը։ Ամբողջովին օգտագործվել են իր հնությունները։ Ոչ մի հնություն չի դրվել կողքի, ինչ որ պակասել է նորով ենք փոխարինել։ Եկեղեցու դուռը, պատերի խաչերը, մկրտության ավազանն ու սուրբ սեղաննոցվեց։ Օծի և սարավեսի ըսջագադն աստվածային սուրբ սեղանույց։ Խոնարհված եկեղեցում պատարագ մատուցվել է մոտ 1 տասնամյակ առաջ։ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը հիշեց, ինչպես է մաքրվել ու բարեկարգվել հողերի տակ թաղված եկեղեցու կիսաքանդ պատերը։ Այստեղ սուրբ պատարագ են մատուցել, ովքեր գուցե հիշում են, ոմանք ովքեր որ ներկա են եղել։ Եվ հիշում են նաև, թե ինչպես էին մաքրում եկեղեցին հողի տակից։ Եվ այն ժամանակ 10 տարի առաջ, 12 տարի առաջ, երբ որ մաքրում էին, երեխաներ կային, որոնք մասնակցում էին ձեր գյուղից։ 7-8-10 տարեկան երեխաներ։ Հիմա նրանք մեծ երևի երիտասարդներ են։ Գյուղում պահպանվում է 16-րդ դարում ստեղծված նարեկը։ 17 տարի զորավոր նարեկը եղել է գյուղի քահանայի Տեր Հարությունի մոտ, որն այժմ նվիրաբերվեց եկեղեցում։ Սուրբ գրքի անունով կոչվեց եկեղեցին։ Բարերարը կառուցեց, սրբազանը օծեց, բայց պահողը դուք եք լինելու։ Ձեր գյուղը, գյուղի բնակչությունը։ Եվ պահելու արդյունքում է, որ կարողանաք արդար հպարտներու զգացողությամբ ասեք, որ մեր գյուղում եկեղեցի կա Սուրբ Նարեկ եւ մեր գյուղի ուխտի օրը թարգմանչաստոնի օրն է եւ մեր եկեղեցին միշտ գործում է ամենակարևորը մեր աղոթքներով։ Եկեղեցին ես որ կառուցում եմ մի գյուղում, չի նշանակում վերջացավ, այն նշանակում է սկսվեց։ Այն նշանակում է սկսվեց։ Ոչ թե հիմա պիտի ձեռքերը ծալեք, ասեք, ինչ լավ է, եկեղեցի ունենք, կարող ենք այլևս ոչ մի բանի մասին չմտածել։ Ոչ, եկեղեցին պատասխանատվություն է եւ պարտականություն է։ Յուրաքանչյուր տարի հոկտեմբերի 2-րդ շաբաթ օրը թարգմանչած տոնին կլինի Սուրբ Գրիգոր Նարեկացու անունը կրող եկեղեցու ուխտի օրը։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։ Ավետիք Իսահակյանի ծննդյան 141-ամյակի միջոցառումների շարքը սկսվել է Թատերական հրապարակում տեղադրված կիսանդրու դիմաց առաջին բանաստեղծական ժողովածուն է երգեր ու վերքերը, Դարդը սլացեք, Սև ու մութ ամպեր, Ճակտի դիզվան, Սիրեցի յարեստարան, Որսկանախպեր և քնարական այլ բանաստեղծություններ երգի են վերածվել։ Մշակել է ժողովրդական ավանդավեպեր, լեգենդներ, հեքիաթներ, բազմաթիվ սյուժեներ վերցրել է հայ և արևելքի ժողովուրդների ավանդապատումներից ու իմաստավորել ժողովրդական կենսափիլիսոփայությամբ երազանքներով
հրաժարականքներով, ձգտումներով։ Մայրական սիրո գեղեցիկ պատկերներ են մայրը եւ մոր սիրտը լեգենդները։ Հայրենիքի հավերժության գաղափարն առավել մեծ ընդհանրացման է հասել Ռավենայում բանաստեղծության մեջ։ Վարպետի թողած արժեքավոր ժառանգությունն ապագա սերունդների համար իսկական պարգև է։ 1141 տարի լանցնի, հազարավոր տարիներ անցնեն, հայ ժողովուրդը երբեք չի մոռանա իր հանճարեղ որդուն, իր հանճարեղ բանաստեղծին, որովհետև նա այնքան դրական հարուստ ժառանգություն է թողել, որ Ավետիք Իսահակյանի ստեղծագործություններով սերունդներ են դաստիարակվել։ Որտեղ է տեսնես այն քարը հիմի, որ հողից վրա շիրին պիտի լինի, իմ թափառ կյանքում մարդին չիմանա, չեմ նստել խորհել այդ քարի վրա։ Իսահակյանը երևի այն մեծություններից է, որ շատ հազվադեպ են ծնվում, եւ մենք ուրախ ենք, որ Շիրակ աշխարհը տվել է այդ մեծությունը եւ ոչ միայն մեր Հայաստանի մարզերից, տարբեր տեղերից են գալիս, նաեւ դրսից են շատ գալիս, որոնք շատ լավ գիտեն Իսահակյան։ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբը ելույթ է ունեցել Թբիլիսի Մերաբ Բերզենիշվիլի անվան մշակույթի միջազգային կենտրոնում։ Համերգը կայացել է հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի, Վրաստանում Հայաստանի դեսպանության եւ Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնի աջակցությամբ։ Համերգը նվիրված է եղել անկախության 25-ամյակին։ Թբիլիսի Մերաբ Բերզենեշվիլի անվան մշակույթի միջազգային կենտրոնի դալիճը լեփլեցուն է։ Հայ եւ վրաց հանդիսատեսը եկել է ունկնդրելու Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի ելույթը։ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբ դիրիժոր Երևան Հարոսյան Գյումրի սիմֆոնիայի օրկեստրի դիրիժորը Ռուբեն Հարոսյան Անկախության 25-ամյակին նվիրված համերգը կայացել է հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի, Վրաստանում Հայաստանի դեսպանության, Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնի աջակցությամբ։ Կազմակերպիչների նպատակը մեկն է՝ մշակութային ոլորտի փոխգործակցությամբ ուշադրության կենտրոնում պահել հայապահպանության հարցը։ Մենք նվիրել ենք Հայաստանի անկախության 25-ամյակին։ Ինչպես ամբողջ Հայաստանում տոնում են, Հայաստանում Երևանում ունեցանք համերգ մեծ նվիրված անկախության 25-ամյակին Գյումրիում ունեցել ենք եւ ուզում ենք հարևան Վրաստանում ներկայացնել մեր հայ արվեստը, մշակույթը։ Ինձ թվում է ինչ որ կհնչի այսօր շատ հետաքրքիր կեղնի եւ նորություն կեղնի մեր Թբիլիսի հայ եւ ոչ միայն Թբիլիսի հայ, ինչպես գիտեք նաեւ շատ վրացիներ կան այսօր, հիմնականում դա երաժիշտներ եւ նորություն կեղնի նաեւ մեր հասարակության համար։ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ հնչել են հայ, վրացի եւ արտասահմանցի երաժիշտների ստեղծագործությունները։ Հանդիսատեսը գնահատել է նվագախմբի կատարողական բարձր արվեստը, այդեն վկայել չդադարող ծափերը։ Գյումրեցի պատվիրակությունը դատարկաձեռն Թբիլիսի հասնել չէր կարող։ Համերգի վերջում Շիրակի մարզպետի խորհրդական Հասմիկ Կիրակոսյանը հուշանվերներ հանձնեց նրանց, ում շնորհիվ կյանքի էր կոչվել այս միջոցառումը։ Այս համերգը չէր լինի, մենք չէինք վայելի ձեզ, դուք մեզ, եթե մեզ չօգնեին այն մարդիկ, որոնք շատ օգտակար եղան այս համերգի կազմակերպման համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում եւ խնդրում եմ փոխանցել հայր խորենին անպայման եւ իրեն փոխանցել մեր նկարչուհու կողմից տրամադրված երկու հոգեվոր շատ լավ կրկեր, որը օգտակար է նաեւ ոչ միայն հոգեվորականին, այլ հոգեվոր եւ քաղաքացիական այդ իմաստով այդ կապին։ Ես ուզում եմ պարոն Լևոնին փոխանցել շատ սիմվոլիկ մի մուշուրբա կլկլան, որը գյումրեցիներն ասում են կլկլան, նրա վրա ֆայտոնն է ավանդական, Գյումրու ֆայտոնը, ուրեմն այս վարպետը նոտա չգիտի ինձ նման, բայց ինքը գրել է այս մուշուրբայի համար երաժշտություն, որ հայրենիքի ջուրը ամեն մեկը ով խմում է, նա անպայման այդ խմելու ժամանակ կլկլալի հետ գալիս է նաև ջեր երաժշտություն։ Եվ ես ինչ եմ ցանկանում մեր բոլորի կողմից, որ պարոն Լևոնը երբ օգտվի այս կլկլանից, անպայման խմի մեր երկու ժողովուրդների դարավոր եւ հավերժվող բարեկամություն։ Այո։
Համերգն ուղեկցվել է թբիլիսահայերին քաջածանոթ Սուսաննա Մկրտչյանի աշխատանքների ցուցադրությամբ։ Ալա Բաղդասարյան, Արա Գյուրեղյան, այսօր։ Սա մեր թողարկման վերջին լուրն էր, շարունակաբար հետևեք ողջ շաբաթվա լրատվական ընթացքին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։